Արցախի հանրային հեռուստատեսության ուղեղի եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարում։ Ուշակոթող որն ամբողջացնում է Վանքեցի այն 46 ազատամարտիկների հիշատակը, ովքեր հայրենիքի համար վճարել են ամենաթանկը, արարողությանը նաև հանրապետության նախագահն է մասնակցել։ Ինչպիսիններ իրավիճակը սահմանում անցած 7 օրերին։ Արցախա-ադրբեջանական սահմանի այս շաբաթվա լարումն արժանացավ բավականին բուրըն միջազգային արձագանքի, միջազգային մամուլն էլ անտարբեր չգտնվեց։ 7 տասնյակից ավելի երեխաներ զննվել են 2 օրվա ընթացքում, Արցախում էր առաքիր բժշկական կենտրոնից հրավիրված նեֆրոլոգը։ Մարտակերտի շրջանի Վանգյուղի հուշահամալիրում այսօր բացվել է Արցախյան գոյամարտում զոհված ազատամարտիկներին նվիրված հուշակոթող։ Այն ամբողջացնում է Վանքեցի 46 ազատամարտիկների հիշատակը, ովքեր հայրենիքի համար վճարել են ամենաթանկը։ Հուշակոթողի բացման արարողությանը մասնակցել է Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, ծաղկեպը սակ դրել գյուղի հուշահամալիրում։ Երկրի ղեկավարը պետական պարգևներ է հանձնել ապրիլյան ռազմագործողությունների մի խումբ մասնակիցների, հույս հայտնելով, որ նորակառույց հուշակոթողը դառնալու է ուխտավայր։ Բանակի պատվոպահակախումբը դիմավորում է նախագահ Բակո Սահակյանին։ Արցախում հայրենիքի նվիրյալների հիշատակի միջոցառումները կազմակերպվում են այսպես. զինվորական կարգով, զինվորի հավատարմությանը համահունչ։ Արցախյան գոյամարտում Վանք գյուղը 46 ազատամարտիկ է կորցրել։ Նրանց հիշատակին կանգնեցված կոթողի բացման պատիվը տրվել է Սերգեյ Դարփինյանին և զոհված ազատամարտիկի որդի Արմեն Ավանեսյանին։ Արցախի ազատամարտիկների միության Վանքի տարածքային միավորման պատասխանատուն հիշում է 1991 թվականին ադրբեջանցիները մոտեցել էին գյուղին։ Վանքի շրջապակումը կասեցվել է գյուղի նորաստեղ ջոկատի և օգնության եկած ինքնապաշտպանական ուժերի շնորհիվ։ Քանակով գերազանցող հակառակորդին մնում էր ճողոպրել, դիմադրությունն ուժեղ էր, որովհետև այս լեռներում տղաները կռվել են մինչև կյանքի վերջին վայրկյանը։ Իրանց ռացի կապն ենք մտել, լսում էինք, որ իրանց կամանդիրը ասում է սաղ ձեր տղաները թուրքերին ա վերաբերում, ձեր տղաները սաղ ասում է ձուն են լսնում իրանց բացինկոցը մեծ մեջ, որ ոտերը սաղ չի բանանի, հիվանդանան չգնան, թակելով, իրանց թակելով ծեծելով են բերում ստեղ, որ կռիվանեն, բայց մենք տհես չէինք, մենք մի ժամանակ ակարդյոնը տարել էինք բանը ընդեղ, նվակում էին ակարդյոնը ու վսյո, իրանք մնում էին ընդեղ, մենք առաջ էին գնում, ուրա ու վսյո, հաղթում էինք։ Վանքի ինքնապաշտպանական ջոկատի հիմնադիր հրամանատարը Յուրա Հակոբյանն է, զոհվել է Մարտադաշտում, հանգշում է հայրենի գյուղի հուշահամալիրում։ Այսօրվա դպրոցականները երեկվա հաղթանակը կերտողների հիշատակը վառ են պահում, հենց նրանց օրինակն է պարտավորեցնում խելացի և համարձակ լինել։ Հերոսացման, ազգային ոգու պահպանման մի դաս է, որովհետև մենք պետք է սովորեցնենք, որ ապրենք այս հողի վրա, որ հողը հաղթի, մեր հողի վրա հենց ապրել հենց ինքը հաղթանակն է։ Իսկ դրա համար պետք է ոգեշնչենք սերուններին, յուրաքանչյուրը մտածի, որ ինքը հենց մեր ժողովրդի, մեր ազգի միակ զինվորն է։ Պայքարել են հայրերը, այսօր երկրի սահմանները պաշտպանում են նրանց որդիները։ Ապրիլյան ռազմագործողություններին մասնակցելու և անձնական արիության համար նախագահ Բակո Սահակյանն այսօր մարտական ծառայություն մեդալով պարգևատրել է Արցախի ազատամարտիկների միության մի խումբ անդամների։ Երկրի ղեկավարը վստահ է, այս ուշակոթողը դառնալու է ուխտավայր։ Այսօր կարևոր ու հիշարժան օր է, ինչպես Վանգյուղի բնակիչների, այնպես էլ բոլորիս համար։ Մեր հանրապետության ևս մեկ բնակավայրում բացվեց Արցախյան ազատամարտում զոհված մեր հերոսների հիշատակը հավերժացնող հուշահամալիր։ Սա յուրահատուկ մի կոթող է, որը կդառնա ուխտավայր թե գյուղում ապրողների, թե այստեղ այցելողների համար։ Պատմության տարբեր ժամանակահատվածներում Վանք գյուղը տվել է շատ հերոսներ։ 172 հոգի իրենց կյանքը նվիրաբերել են հայրենիքի պաշտպանության սուրբ գործին մեծ հարենականի տարիներին, իսկ 46-ը նահատակվել են Արցախյան ազատամարտում, երբ պաշտպանում էին սեփական հողն ու ջուրը։ Նրանք ընկան, որպեսզի հարատևի հարազատ Արցախը, և իրենց արյամբ կերտեցին նրա ապագան։ Հավերժ փառք ու պատիվ հայրենիքի քաջ զավակներին։
Վանքի բնակիչներն ակտիվորեն մարտնչել են Արցախի բոլոր ճակատներում, իրենց դրսևորելով որպես խիզախ մարտիկներ. Այսօր էլ նրանցից շատերը ծառայում են պաշտպանության բանակի շարքերում, ակտիվորեն ներգրաված են պետականաշինության գործում. Վստահ եմ, որ նման եռանդով գյուղի բնակիչները կշարունակեն ապրել ու արարել ի բարօրություն մեր պետության ու ժողովրդի. Դա է մեր բոլոր մարտիրոսված ընկերների հիշատակը վառ պահելու լավագույն միջոցը։ Հարգելի ներկաներ, այս կարևոր նախաձեռնությունը կյանքի է կոչվել Աթավանք լեզ կազմակերպության և Լևոն Հարապետյանի ու Սասուն Հակոբյանի ջանքերով։ Ես խորին երախտագիտություն եմ հայտնում բոլորին նման հայրենանվեր գործունեության, Արցախին մշտապես աջակցելու և մեր ժողովրդի բարգավաճման գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Մաղթում եմ բոլորի խաղաղություն, քաջառողություն, հաջողություններ ու ամենայն բարիք։ Վանքեցի մի խումբ երիտասարդներ այսօր ծառայում են պաշտպանության բանակում։ Բարեխիղճ ծառայության համար նրանք արժանացել են պատվոգրերի և նվերների։ Պարգևներ էր նախատեսել նաև Արցախի ազատամարտիկների միությունը, արժեքավոր նվերներ և միության հայրենաց պաշտպան մեդալ։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ծաղկե պսակ է դրել արցախյան գոյամարտում զոհված Վանքեցի ազատամարտիկների հիշատակին։ Հուշակոթողը կառուցվել է ազգային բարերար Լևոն Հայրապետյանի ջանքերով, Աթավանքլես կազմակերպության և Սասուն Հակոբյանի հովանավորությամբ։ Գյուղում ասում են, մարդուն հնարավոր է ազատազրկել, բայց շղթայել նրա բարի համբավը անհնար է։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Հուլիսի 2-ից 8-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում նկատվել է լարվածության աճ։ Ընդհանուր առմամբ հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 300 անգամ, առաջնային գծի տարբեր հատվածներում կերառելով նաև 60, 82 և 120 մմ-անոց ականանետներ, D-44 տիպի հրանոթներ ու նռնականետներ։ Հարկ է նշել նաև, որ հուլիսի 4-ին ադրբեջանական զինուժը նախորդ տարվա ապրիլյան ռազմագործողություններից հետո առաջին անգամ շփման գծի հարավային հատվածում կերառել է նաև 120 մմ-անոց D-30 հաուբից հրանոթներ և TR-107 տիպի համազարգային հրթիռային կայանքներ, հարվածի թիրախ դարձնելով այդ ուղությամբ տեղակայված հայկական բնակեցերը։ Վերոնշյալ հրթիռային կայանքները տեղակայելով Ալխանլու գյուղի մերձակատարածքում, իր սովորության համաձայն ադրբեջանական զինուժը պատսպարվել է խաղաղ բնակչության թիկունքում, վերջինիս օգտագործելով որպես կենդանի վահան, այդ կերպ կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի նորմերը։ Օգտվելով պաշտպանվելու իր լիարժեք իրավունքից, հակառակորդի խաղաղ բնակավայրին մերձակատարածքում տեղակայված կրակակետերը լրացնելու համար պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հարկադրված են եղել դիմելու պատասխանատվությունների։ Պաշտպանության բանակը շփման գծի ողջ երկայնքով շարունակում է հանդես գալ իրավիճակի թելադրողի դերում և վստահորեն իրականացնել իր առջև դրված մարտական խնդիրը, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Արցախա-ադրբեջանական սահմանի այս շաբաթվա լարումն արժանացավ բավականին բուրըն միջազգային արձագանքի, միջազգային մամուլն էլ անտարբեր չգտնվեց։ Սահմանային սրացումներին անդրադարձել են New York Times և Washington Post թերթերը, Forbes պարբերականը, Associated Press-ը։ Մեջբերենք նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանի Associated Press-ին տված հարցազրույցից մի հատված։ Ալխանլիի կրակակետերի վրա հարվածները եղել են ստիպված, պատասխան Ադրբեջանի կողմից այդ գյուղից Արցախի վրա կատարված զանգվածային հրետակոծությանը։ Փաստն այն է, որ քաղաքացիական անձանց կորուստները ձեռնտու են Ադրբեջանում իշխող ռեժիմին, ուստի նրանք փորձում են շեղել բնակչության ուշադրությունը ներքին խնդիրներից, թունավորելով նրան և ուրճացնելով ատելի թշնամու կերպարը։ Մեջբերման ավարտը։ Ինչպես զսպել Ալիևյան կլանի ախորժակը, սահմանային լարվածությանը միջազգային կառույցների վերջին արձագանքը արդյոք վկայում է դիվանագիտական հարթակում հայկական կողմի թեկուզ փոքր, բայց ձեռբերումների մասին։ Ինչ պատկեր է հայ-ադրբեջանական տեղեկատվական պատերազմում։ Այս և այլ հարցերի անդրադարձել ընդդեմ իրավական կամայականություններ հասարակական կազմակերպության նախագահ Լարիսա Ալավերդյանը, նշելով, որ Արցախի հանրապետությունը գործում է ստեղծված իրավիճակին համաչափ և հիանալի կերպով դիմագրավում է ադրբեջանական սադրանքներին։
2016-ի ապրիլի 2-ին Արցախի ներքին ճարտարի դպրոցի ուղղությամբ հակառակորդի արձակած արկերից տուժած երեխաների գործը մարդու իրավունքների եվրոպական դատարանի վարույթում է։ Դիտարկելով հրետակոծելու ժամն ու տեղանքը, ակնհայտ էր, որ հակառակորդը որպես թիրախ ընտրել էր հենց դպրոցահասակ երեխաներին։ Դա խոսում է նրա մասին, որ իրապես սա սադրանք է և սա պատրաստված սցենար է։ Լարիս Ալավերդյանն ասում է, պատասխանատվությունից խուսափելու և իր վրայից ուշադրությունը շեղելու համար Ադրբեջանի ղեկավարությունը գործի դրեց մեկ այլ ստոր պլան, ստրելով իրավիճակը սահմանին։ Այս անգամ կրակ բացեց բնակավայրում տեղակայված կրակակետից, լավ իմանալով, որ դրա հետևանքը կարող է կանդառնալի լինել։ Ուղղակի ճիգեր են գործածվել, և եթե կան այդ զոհերը, դրանք ահա այդ քաղաքականության, Ադրբեջանի հանցագործ քաղաքականության զոհերն են։ Ադրբեջանը սադրանքի դիմեց հուլիսի 4-ին Միացյալ Նահանգների անկախության օրը։ Լարիս Ալավերդյանը սա պատահականություն չի համարում, նշում է, այդ քայլով Ադրբեջանն իր անարգալից վերաբերմունքը ցույց տվեց համանախագահող երկրի նկատմամբ։ Դա այն ձեռագիրն է խուժանի, կներեք, որ ինձ համար ոչ մեկը նշանակություն չունի։ Ադրբեջանի հանցագործ ձեռագիրը Սումգայիթի ցեղասպանությունից մոտ 30 տարի անցել չի փոխվել, նշում է Ալավերդյանը։ Նույն ձեռագրով 2016-ի ապրիլին սանձազերծած նոր պատերազմը շարունակվում է այսօր, ոչ միայն սահմանին, այլև ինֆորմացիոն դաշտում։ Հայկական կողմի քայլերը կանխելու ադրբեջանական քարոզչամեքենայի սուտն ու ապատեղեկատվությունը ըստ փորձագետի դեռևս բավարար չեն։ Իհարկե դրական փոփոխությունները զգացվում են, բայց էլի կարծես թե մենք դառնում ենք այսպես գնացքի հետևից վազող։ Այնինչ մենք պետք է կարողանանք կամ շոգեքարշում հայտնվենք, կամ շոգեքարշի դերակատարությունը ստանձնենք։ Լարիս Ալավերդյանի խոսքով այս իրավիճակում Հայաստանի ու Արցախի իշխանությունները պետք է ավելի ակտիվ աշխատեն համանախագահների հետ, ներկայացնեն նոր առաջարկներ, փորձելով հակառակորդին երկարատև խաղաղություն պարտադրել։ Ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Մելքումյանը հերքել է Վիլնյուսում Արցախի նվիրված ցուցահանդեսի կասեցման մասին ադրբեջանական ԶԼՄ-ներով տարածված տեղեկությունները։ Արցախ պրեսի հետ զրույցում խորհրդարանականը նշել է, որ հուլիսի 4-ից 7-ի աշխատանքային արդյունավետ այց են ունեցել Լիտվայի Հանրապետությունում։ Այն հարցին, թե Ադրբեջանի կողմից որևէ խոչընդոտ եղել է ցուցահանդեսի ժամանակ և ընթացքում, Դավիթ Մելքումյանը նշել է, որ այն ինչպես և ծրագրված էր նախապես, տևել է 4 օր առանց ընդհատվելու և ավարտվել հուլիսի 7-ին կեսօրին։ Դավիթ Մելքումյանի խոսքով միջոցառումը կազմակերպված էր բարձր մակարդակով և դրա ընթացքին խոչընդոտող որևէ դեպք տեղի չի ունեցել։ ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի ժողովրդավարության մարդու իրավունքների և մարդասիրական հարցերով ընդհանուր հանձնաժողովը Միսկում ընթացող նստաշրջանի ժամանակ ընդունել է Ռուսաստանին, Բելարուսին և Ադրբեջանին քննադատող շվեդ պատգամավորի առաջարկած բանաձևի նախագիծը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Նախագիծը քննադատում են նշված երկրներում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների ոլորտում տիրող իրավիճակը, ինչպես նաև մտահոգություն է հայտնում ժողովրդավարության զարգացման վատարացման, մարդու իրավունքների շարունակական և աճող խախտումների, ինչպես նաև քաղաքական ընդդիմության, քաղաքացիական հասարակության, լրագրողների և ազատության համար պայքարող այլ պաշտպանների իրավունքների խախտման կապակցությամբ։ Այս օրերին Արաբկիր բժշկական կենտրոնի նեֆրոլոգը ընդունելություններ է կազմակերպում և խորհրդատվություններ անցկացնում այն երեխաների համար, ովքեր միզային համակարգի խնդիրներ ունեն։ Մանկական նեֆրոլոգի այցը սպասված է, քանի որ տեղում մասնագետ չունենք։ Արևիկ մանկական բուժ միավորումում մանկաբուժ նեֆրոլոգների այցերը պարբերական բնույթ են կրում։ Տեղում մասնագետ չունենալու հանգամանքը ստիպում է նման այցելություններ կազմակերպել, որպեսզի այն երեխաներն, ովքեր հնարավորություն չունեն կամ այլ խնդիրներով չեն կարողանում գնալ Երևան, տեղում հետազոտվեն։ Հիվանդների ընդունելությունից բացի մասնագետների կողմից անցկացվում է նաև դասախոսություն, ինչը կօգնի մանկաբույժներին պարզ հետազոտությունների ժամանակ խնդիրները կարգավորել հենց տեղում։ Իրանք կարողանան տեղում գոնե կողմնորոշվել կոնկրետ այդ երեխան կարիք ունի մեր կոնսուլտացիային ուղեգրման, թե չէ, որտեվ մեկ-մեկ ուղեգրումները մի քիչ շատ հաստատված չեն լինում, հիմնավորված չեն լինում, զուտ էլի ելնելով նրանից, որ մասնագետ չկա տեղում ու իրանք է պարտավոր չեն այդ մանրամասնությամբ տիրապետել այդ ինֆորմացիային, էլի, բայց այսօր փորձենք մի քիչ այդ մանրուկների վրա ուշադրություն դարձնել դասախոսության ժամանակ, որ մի գուցե որոշ բաներ տեղում կարգավորվեն, էլի, առանց մեզ։ Երկու օրվա ընթացքում բժշկի կողմից զնվել են 7 տասնյակից ավելի երեխաներ։
Ամենահաճախ հանդիպող խնդիրը միզային համակարգի միզապարկի դիսֆունկցիան է, միզուղիների կրկնվող ինֆեկցիան։ Մոտ հիվանդությունների 60%-ը այդ երկու դիագնոզն են ապահովում միզային համակարգի, որը հանգիստ կարելի է տեղում կազմակերպել, եղած ռեսուրսները բավարարում են։ Խնդիրը մասնագետ չլինելն է, այսինքն ոչ թե ինչ-որ մի բան չկա, ֆինանսավորում չկա, այլ ուղղակի մասնագետ չկա, որտեղ այդ իրանց եղած հետազոտությունների սահմաններում կարելի է այդ երկու հիվանդությունից ելք ունենալ լիարժեք։ Որոշ դեպքերում այդ հիվանդությունները հսկողության ընթացքում չեն ստանում լիարժեք ելք, այսինքն իրանք նորից կրկնվող էպիզոդներ են լինում, այդ ժամանակ ուղեգրումը արդեն հիմնավորված արենում, բայց առաջին քայլերը հանգիստ կարելի է տեղում անել, էլի ուղղակի մասնագետի խնդիրն է, որ չկա։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Արցախում ավանդական դարձած մարզական միջոցառումներից է սպորտի վարպետներ Հարի և Որդիներ Մուրադյանների հիշատակին նվիրված ազատ ոճի ըմբշամարտի առաջնությունը։ Հերթական մրցապայքարը կայացավ այսօր Ստեփանակերտի համար 6 դպրոցի մարզադահլիճում։ Այս անգամ ուշամրցաշարը նախորդներից տարբերվում էր և մասնակիցների թվի ավելացմամբ և աշխարհագրությամբ։ Հայրի և Որդիներ Մուրադյանների հիշատակին նվիրված ազատ ոճի ըմբշամարտի ուշամրցաշարին ընդգրկվել են ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի և Վրաստանի պատանի ըմբիշները։ Մուրադյանների գերդաստանի ավանդը մեծ է Արցախում ըմբշամարտի զարգացման գործում։ Ալիխան Մուրադյանը մարզաձևով սկսել է զբաղվել բանակային ծառայության ժամանակ, եղել է Լեռնային Ղարաբաղի բազմակի չեմպիոն, ԽՍՀՄ զինված ուժերի առաջնության հաղթող։ Նրա շնորհիվ Արցախում զարգացավ ու լայն տարածում ստացավ ազատ ոճի ըմբշամարտը, որ մարզական գործին կսվեցին նաև երկու որդիները, Ալբերտն ու Վահրամը, նրանք սպորտի վարպետներ դարձան, սակայն Ղարաբաղյան շարժումն իր հորձանուտի մեջ առավ նաև եղբայրներին, հայրենիքի պաշտպանության գործը վերդասեցին ըմբշամարտի գորգից ու նահատակվեցին հերուսաբար։ Պապիկի հոր և հոր եղբոր թողած գործն այսօր շարունակում է Արմեն Մուրադյանը, ըմբշամարտի մարզչի համար այս ուշամրցաշարը նախ և առաջ պատիվ ու հպարտություն է։ Քանի որ ես էլ եմ մարզիչ և ունեմ թվով 60 մարզիկ, նաև Գանձասարում, Ստեփանակերտում ունենք բրոնզե մեդալակիր միջազգային մրցաշարերում, այսօր տվինք մի հատ արծաթ մեդալակիր, վաղը կշարունակվի հուշամրցաշարը, հույս ունենք, որ վաղներ անպայման մեդալներ կունենանք։ Ինչպես նշում են կազմակերպիչները, այս մրցագորգին վաղվա զինվորներն են կոփվում։ Նման հուշամրցաշարերն անհրաժեշտ են, որպեսզի ներկայիս սերունդը կարողանա կարևորել և արժևորել ավագ սերնդի կատարածը, տեր կանգնել երկրին և վերջապես, սա նաև առողջ ապրելակերպ է։ Ըմբշամարտում մարզիկների նման ներգրավվածությունը փաստում է, որ այն իսկապես պահանջված մարզաձև է։ Այս մրցաշարով ձեռք են բերելու իրենց տեխնիկա-տակտիկական նոր որակները, հնարքները, որոնք օգտագործելու են թե հանրապետության, թե բոլոր մրցաշարերի ժամանակ։ Նման մրցաշարերը հենց նպաստում են նրանց բարձր որակներ ձեռք բերելուն։ Եվ այս մրցաշարը Հայր և Որդի Մուրադյանների մեծ հարթակ կլինի հաջորդ մրցաշարերին լավագույն ձևով հանդես գալու համար։ Հուշամրցաշարն անցկացվեց երկու տարիքային խմբով ու 12 քաշային կարգով։ Թանուր առմամբ մրցապայքարին ընդգրկված էր մոտ 160 մարզիկ, ինչպես մայրաքաղաքից ու շրջաններից, այնպես էլ Հայաստանից ու Վրաստանից։ Այս հուշամրցաշարում տարեստարի մասնակիցների թվի աճ է գրանցվում։ Արցախի կրթության, գիտության ու սպորտի նախարարությունը ձգտում է մրցապայքարին մասնակիցը դարձնել նաև օտարազգի ըմբիշների։ Միջազգային համարվում է այն մրցաշարները, որտեղ որ 5 պետությունից թիմեր մասնակցում են։ Ամեն դեպքում ողջունելի այն առումով, որ Արցախ ժամանել է թիմ այլ երկրից, դա արդեն մեծ առաջընթաց է, որ մի քանի շաբաթ առաջ էլի ժամանել էին Աբխազիայից, Ռուսաստանից թիմեր, արդեն դա ոնցորը արդեն ավանդույթ է դառնում։ Հուշամրցաշարի կազմակերպիչները մրցանակային հարթակներն ուվաճած ազատ ոճայինների համար նախատեսել են պատվող գրեր, մեդալներ, հուշանվերներ, իսկ իրենց քաշային կարգերում չեմպիոն դարձած մարզիկների համար նաև գավաթներ։ Ուշադրության արժանացան նաև առանձին անվանակարգերում հայտնված ըմբիշները։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, բարի և խաղաղ գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, վարկյանում 3-ից 8 մետր, ամպրոպի ժամանակ հնարավոր է 15-ից 20 մետր ուժգնության, հարավարե մտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 16-ից 20, ցերեկը 26-ից 31 աստիճան տաքություն։